Նախամրցութային հուզմունք կուլիսների հետևում և վերջին մաղթանքներ։ Սա միստի եզերք մրցույթը չէ, սակայն զգացմունքների սրությունը չի զիջում գեղեցկության աշխարհի խոշորագույն մրցույթներին։ Այսօր իր գեղեցկուհուն է ընտրում Սանկտ Պետերբուրգի հայ համայնքը, նոր սերունդ երիտասարդական կազմակերպության նախաձեռնությամբ։ Նախագիծը մեծ էր, այն պատրաստել ենք 2 ամսվա ընթացքում։ Ամենադժվարը բոլոր աղջիկներին պարբերաբար 1 վայրում հավաքելն էր, քանի որ բոլորն ուսանողուհիներ են և նրանց ժամանակը սուղ է։ Սանկտ Պետերբուրգի հայկական Մարգարիտ տիտղոսին արժանանալու համար մասնակիցներից պահանջվում էր ժյուրին շլացնել ոչ միայն գեղեցկությամբ, այլև խելքով, տաղանդով և խոհարարական արվեստով։ В первую очередь их внутреннюю красоту и личный талант. Նախև առաջ գնահատում եմ ներքին գեղեցկությունն ու տաղանդը, դա ինձ համար շատ կարևոր է, նաև հայկական մշակույթին նրանց պատկանելու դրսևորումները և իհարկե արտաքին գեղեցկությունը։ Փորձությունների ավարտից հետո աղջիկները խոսում են դրանից քաղած դասերի և ձեռքբերումների մասին։ Պարզվում է, հաղթողի համար ամենաթանկն այսօր ոչ այնքան տիտղոսն ու արժեքավոր մրցանակն էին։ В этом конкурсе приехала моя мама из Մրցույթում ինձ աջակցելու համար հյուսիսից Ուրենգոյ քաղաքից եկել էին մայրիկը։ Սա ինձ համար իսկական հրաշք է, իսկապես անմոռանալի օր էր։ Ինձ համար ամենաարժեքավոր հմտությունը մարդկանց հետ ընդհանուր լեզու գտնելն էր, անգամ եթե նրանք քո մրցակիցներն են։ Դա ինձ օգնեց ընկերանալ մյուս աղջիկների հետ։ Կազմակերպիչները սահմանել էին նաև միս ավանդույթ, միս խոհարարություն և լրացուցիչ այլ անվանակարգեր, այնպես որ մյուս աղջիկների տաղանդը ևս արժանի գնահատական ստացավ։ Զուհար Մարտիրոսյան, Երկիրն Այսօր, Սանկտ Պետերբուրգ, Ռուսաստան։